ولدوتنم وات میچویم به خوف چانتا ویم زنوغی مایلیگیس یس نورم هسکانم ور اینچکن لوت چی ولدوتنم ایهار که ونس هسکانم ماهاتو چی یته ժամանակին դիմենք բժշկի եթե հավատանք որ այս հիվանդությունը կա լսենք բժիշկներին պետք է անպայման որ ասում են դիմակ կրել անպայման կրեք մի զլացեք մի ափսոսացեք այդ 100 200 300 դրամները հասկանում եմ շատ դժվար է բայց առողջությունից թանկ չի խնդրում եմ հավատացեք, հիվանդությունը կա, մատների արանքով մի նայեք։ Եկել եմ Սևանից, շատ բարդ վիճակում, հենց բժշկական առաջի օգնությունից ուստալուց, մի անգամից ստացել եմ դեպի Թեթև ընկել, դեպի Լավը։ Մենք շատ շնորհակալ ենք լավի բոմբոր բժշկական կոլեկտիվից։ Ամեն ինչ անում են, որ հիվանդը իրեն շատ լավ զգա, որ չընկնեն ծանր մղջավանձային իրավիճակի մեջ։ Ես մինչև էս հիվանդանոց գալը գաղթում էի, մարդիկ կան, որ չեն հավատում, ժողովուրդ հավատացե, կորոնավիրուս կա և կորոնավիրուսը շատ ծանր հիվանդությունները առաջացնում։ Խնդրում եմ, կոչ եմ անում էր ողջ ազգին, որ ինչքան հնարավոր է, թող զգում լինեն, զգուշ լինեն, ինչքան հնարավոր է վարակ ավելի քիչ տարածվի և մեր ազգը շատ շթաղթահարի է ամեն ինչը։ Այսպիսի կազմակերպած, այսպիսի մաքուր գործ ես դեռ չեմ լսել։ Որ հնարավոր է այս ձևի փոխկապակցված լինեն թե բժիշկները, թե աշխատակիցները։ Մի շնչում, մի քույրը կամ ուր եղբայրը, մի շնչում բոլոր պալատներին հասցնում եմ, որտեղից կանչում են, վազում են։ Հիմա ես արդեն ինձ շատ լավ եմ զգում, արդեն 6-րդ օրն է, ինձ լավ եմ զգում շատ ու շատ շնորհակալ եմ իրանց բոլոր վերաբերմունքի համար ու ես երևի երկրորդ այս բաղը երևի մի օր դուրս կգրվեմ։ Մի խնդրանք եւ օրդոր ձեզ, արգեք բժիշկների աշխատանքը, մեր բուժ աշխատողների, նրանք ամենօրյա ռեժիմով վտանգում են իրենց կյանքը եւ իրենց ընտանիքների կյանքը, առողջունը, անցկացնում են անկում գիշերներ այս ծանր հիվանդների մոտ և ձեր երթական համակորության կամ չլսելու պատճառով նոր հիվանդներ են ավելանում։ Հիմա մեր կենտրոնի ագեստվածությունը գրեթե 100% է, մենք ունենք 180 հիվանդ և 22 մահճակալի ծառայմանություն, վերակենդանացման բաժանմունքից 21 արդեն ծանրաբեռնված է։ Առ այսօր ու երկու ամիս աշխատելով վիրուս հետ չունենք ոչ մի վարակված և պարկասո դեռևս չունենք մահվան դեպքեր, չնայած շուրջ 90 ծանր հիվանդներին և ծայրեր ծանր, որոնք հանցել են վերակենդանացման բաժանումը։ Մեր ջահը բժիշկները արտակարգ են։ Красавица наша дорогая моя сестра. Спасибо вам за ваше хорошее отношение. Я вас люблю. Ինքան լավն են բուժ աշխատողները, ափսոսում եմ, որ չեմ ճանաչում, ասնեմ աստծո, ես ձեզ ոնց չեմ ճանաչում, որ մեկը մեկից լավն է, չկա մի հատ կոպիտ վերաբերմունք, չկա մի հատ կոպիտ արտահայտություն, բոլորը լավն են, մեկը մեկից լավն է։